Ես իմ դերակատարություն ունեցել եմ երկրապահում, մինչև 2004 թվական, երկրապահում ես տեսա ուրիշ ճանապարհով գնաց, ես դուրս եմ եկել երկրապահից, որտեղ այնտեղ աննային էր բանն ուղղել, կարող իմ հարստակեք, թող մնայիք, անեիք։ Ասեք, ես կոչ եմ անում իմ մարտական ընկերներին, որ չգիտեմ ինչա վազքի մեջ են մտել, պաշտոնա վազքի մեջ են մտել, մենք պետք երկրապահում վերականգնենք մեր պատվի, մեր արածի, մեր զոհվածի եղբայրերի համար, մենք նրանց կենդանի ոգիներն ենք, մենք ինքը հետո ինչ որ կենդանի ենք մնացել, այդ իրանց արած գործը պետք է այսպես բանին հողին հավասարվի գնա։ Դուք ձեզ չեք տեսնում ԵԿԲ-ի ղեկավարի պաշտոնը, հնարավոր չէ։ Իհարկե ոչ, չեմ ուզում, ես իմ դերակատարություն ունեցել եմ, ես չեմ ուզում, միշտ ամեն օր ամեն ժամ պետք է պատրաստենք պատերազմին, իսկ ես կորա այսօրվա իրավիճակով ինչա կատարում սահմաններում այդ ձուրքերի տեղաշարժը ամեն ինչը, ինչով անդերես Նախճեվան ուղությամբ նաև շատ վտանգավոր է, եւ մենք պետք է պատրաստենք պատերազմին, միշտ պատրաստենք, առավել ևս այսօր, ես այո համարում եմ, որ կարող է պատերազմ սկսվի, բայց այսօրվա մի բայցը նաեւ որ ինչ որտեղ ադրբեջանցի կամ Ալիևը ասում է, բանին մենք այս շարժման միջնորդել ենք, իրանք վախենում են այսօրվա մեր ժողովրդի համախմբվածությամբ, իրանք լավ գիտակցում են, դարերն ի վեր, երբ մեր ժողովուրդը համախմբվել է, մենք միշտ հաղթանակ ենք կրել, հաղթանակով ենք դուրս եկել, հաղթանակ ենք կրել, ու այսօր ադրբեջանցի ֆոնի վրա ուզում են ինչ-որ սերբից գցել, բայց ամեն դեպքում այսօրվա այս համախմբվածությունը պետք է մենք փոփոխենք, փոխենք, այսօրվա այս շարժում, այս թավշը հեղափոխությունը, ոնց որ նորածին երեխա լինի, պետք է ամեն մեկի սպորտ լինի, ամեն մեկս իր դերակատարությունն ունենա, ամեն մեկս իր բաժին բերը վերցնի, և եսի տանի համախմբան դեպի պետություն, պետականություն ու մեր ժողովուրդ, դեպի իրոք նորմալ անկախություն, որ մարդ իրան անկախ, այսօր ժողովուրդ իրան անկախ ազգում, հասկանում եք, ուրախ եմ, բոլորի դեմքի ժպիտ կա, մենք մի տեսակ իրենց թերահավատ ենք ամեն ինչի մեջ, մարդիկ, այսօր այդ մարդիկ կան, ասում են, բայց ինչ անելով, հələ գիտեն, նախորդ իշխանությունը կա։